Եւ այս խաչքարն էլ երեք կտորից, ամեն կտորը մի հատվածում է գտնվել, պատվանդանը, բնիկը եւ խաչքարն է գտնվել եւ կանգնեցվել է հյուսիս արևմտյան հատվածում։ Խաչը արձանագիր խաչ է եւ նաեւ թվակիր է։ Վերևի մասում արձանագրություն կա. Սուրբ Խաչս բարեխօս է Հովհաննես կրոնավորին։ Այսինքն այդ ժամանակ, երբ որ Հովհաննեսը ննջել է, եղել է այս վանքի վանականներից մեկը եւ թվակիր է ինքը, նաեւ խաչի ձախ թևի եւ ներքևի թևի արանքում թվին գրությունն է երևում, աջ կողմում Ջ տառը կա, ներքևում Չ եւ Ե։ Այսինքն Սուրբ Խաչս բարեխօս է Հովհաննես կրոնավորին եւ թվականին Ջ Չ Ե թվականին, որ 1626 թվականին Հովհաննես վանականը ի Քրիստոս է ննջել եւ ամփոփվել է այս խաչքարի տակ։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։